տարիների ընթացքում սովորում ես ու նույնիսկ անհանգստանում ես, որ ասենք երեկոյան ժամերին զանգ չի լինում, մի քանի ժամ դու ինքդ ես հետ զանգում, հասկանաս, էս հո ինչ որ խնդիր չի եղել, որ հետ չեն զանգել։ Բաժանմունքը ինքը իրենով շատ ծանր բաժանմունք է։ Արդեն որ հասկանում ես այն պահն ա, որ պետք է օգնություն ցույց տաս, արդեն հույզեր, էմոցիաներ պետք է դնել մի կողմ, որ կարողանանք օգնություն ցույց տալ։ Վաղը մի հատ անալիզները կրկնենք, վստահ եմ, որ շատ ավելի լավն են լինելու անալիզները։ Այսօր առաջի անգամ ես իրան տենում եմ, բան, աչքերը բաց։ Երբ որ հատկապես ծանրագույն հիվանդներ ռեանիմացիայից դուրս են գրվում, այդ մի հատ լրիվ ուրիշ զգացողություն է։ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնի ինտենսիվ խնամքի եւ վերակենդանացման բաժանմունքում կյանքի համար պայքարը շարունակվում է յուրաքանչյուր վայրկյան։ Ռեանիմացիան թիկունքում է, էլի, մեզ սովորաբար պացիենտները հենց չեն ճանաչում։ Հա, հիմնականում բաժանմունքում իրանց բժիշկներն ունեն, որ ովքեր որ զբաղվում են։ Սա հատուկ հսկողության գոտի է, որտեղ յուրաքանչյուր վայրկյանն ու քայլը հաշվարկված են, իսկ բաժանմունքի բնականոն աշխատանքն ապահովվում է ժամանակակից կենսաապահովման համակարգերի եւ փորձառու մասնագետների շուրջօրյա վերահսկողության շնորհիվ։ Վերակենդանացման բաժանմունքում բուժքրոջ դերը շատ մեծ է, պատասխանատվությունը շատ մեծ է, պետք է լինեն ավելի պարտաճանաչ եւ ավելի պատասխանատու։ Այստեղ ամեն ինչ նպատակաուղղված է հանուն մեկ նպատակի՝ պահպանելու պացիենտի կյանքը եւ առողջությունը։ Չնայած ծանր աշխատանքին փորձում ենք անենք ամեն ինչ, ինչը որ հնարավոր է մեր ուժերի սահմաններում, որ լինի հիվանդների համար եւ լավ, եւ սրտանց կատարում ենք մեր աշխատանքը։ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնի ինտենսիվ խնամքի բաժանմունքում հարազատները չեն կարող լինել իրենց սիրելիների կողքին, սակայն պացիենտները մենակ չեն։ Նրանցից յուրաքանչյուրը գտնվում է մեր բժիշկների, բուժքույրերի եւ մայրապետերի մշտական, անդադար վերահսկողության եւ սրտացավ խնամքի ներքո։ Անահիտ ջան, այս դեղորայքը քեզ եմ տալիս, սրանք քեզ եմ տալիս, քոդն եք բացում նայում։ Բարի լույս։ Գայան է։ Կլավ։ Ոնց ես։ Նաև դրական էմոցիաներ ենք փորձում փոխանցել, որպեսզի հիվանդները չընկճվեն արդեն իսկ ծանր բաժնում գտնվելով։ Մեր թիմը ապահովում է նեղ մասնագիտական օպերատիվ արձագանք յուրաքանչյուր ծանր վիճակում, կիրառելով կլինիկայում հասանելի ողջ արսենալը։